Հուլիսի 26-ին ժամը 3:30-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի երաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի Գեղարքունիքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Մամուլում տարածվող տեղեկությունը, թե հակառակորդը կրակել է Արարատի մարզի Արմաշ և Սուրենավան համայնքների ուղությամբ, չի համապատասխանում իրականությանը, տեղեկացնում են Արարատի մարզպետարանից։ Հարտակարգ դեպք է տեղի ունեցել Գյումրիում, Բագրատունյաց 8-րդ շենքի բնակարաններից մեկում հայտնաբերվել են մոր և երեխայի դիերը, պարզվում են մահվան հանգամանքները, կատարվում է քննություն։ Շիրակի մարզպետարանի ենթակայությամբ գործող Արտիկի թիվ 1 հիմնական դպրոց Պոակում և Գյումրու համայնքապետարանի Սամբո ջուդոյի մանկապատանեկան մարզադպրոց Պոակում պաշտոնական կեղծիքներ կատարելու դեպք է բացահայտվել, տեղեկացնում է ազգային անվտանգության ծառայությունը։ Բաքվի ծանր հանցագործությունների դատարանում շարունակվել է հայ ռազմագերիներ Դավիթ Դավթյանի և Գևորգ Սուդյանի նկատմամբ հարուցված շինծու քրեական գործով դատավարությունը, ադրբեջանը նրանց մեղադրում է լրտեսության մեջ։ Հուլիսի 14-ի լուսադեմին մարախուղի պատճառով կորած երկու զինծառայողներին դեռ փնտրում են, որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են, տեղեկացնում է պաշտպանության նախարարությունը։ Քաղաքական գործիչ Սուրեն Սահակյանը Facebook-յան գրառմամբ տեղեկացնում է, որ դադարեցնում է անդամակցությունը քաղաքացու որոշում կուսակցությանը։ Կուսակցության շարքերը լքել է նաև Գարեգին Միսկարյանը։ Հունիսին Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշը աճել է 8%-ով, նվազել է միայն էլեկտրաէներգիայի արտադրությունը 8%-ով, տեղեկացնում է վիճակագրական կոմիտեն։ Աշնան առաջին կեսին կա կորոնավիրուսի նոր ալիքի վտանգ, հայտարարել է առողջապահության նախարարի պաշտոնակատարը, չբացառելով, որ Հայաստանում շրջանառվում է նաև աշխարհում արագ տարածվող կորոնավիրուսի դելտա շտամը։ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 112-ով, բուժվածներին 106-ով, գրանցվել է մահվան ևս 3 դեպք։ Արցախում կորոնավիրուսի 1 նոր դեպք է հաստատվել։